Արևտես, ես Պողոսյան Սերգեյն եմ, այսօր ես կպատմեմ իմ ձեռքբերումների մասին։ Ես տեղափոխվել եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիր հունվար ամսին և կպատմեմ իմ ձեռքբերումների մասին, թե այստեղ։ Իմ ամենամեծ ձեռքբերումը դա իմ ընկերները և իմ ուսուցիչները։ Այս դպրոցում։ Այստեղ ես սովորում եմ անգլերեն լեզու, որը նախկին դպրոցում ես չէի սովորում։ Նաև ես սկսել եմ համակարգչից օգտվել։ Սովորել եմ Word, Paint և PowerPoint ծրագիրները։ Այս դպրոցում նաև ես սովորել եմ հեծանիվ վարել և հմտացել եմ լողալ։ Տեխնոլոգիայի դասին նաև սովորել եմ կավով աշխատել։ Ահա սրանք էլ իմ այս տարվա ձեռքբերումները։ Շնորհակալություն։